քիչ հավանական է որ կարողացի Միկոլին կարող է իհարկե բայց չի արվացի փոխանցում է հետևում դուք անայն երկուսը ստանդարտ դիրքերի ժամանակ ասում էին որ շատ վտանգավոր են հյուրերը ստանդարտ դիրքերը իրացնելու ժամանակ փոխանցումը ստանդարտ դիրք իրացնելիս տեսեք կրկնապատկերը հաղթող է դուրս գալիս հաղթող է դուրս գալիս պաշտպաններին օգնության եկած ջիպամպայի հետ պայքարում եւ փաշիվը դարձ